Ես Արման եմ Փիրոյան, հանդիսանում եմ Multiwellness-ի գլխավոր տնօրեն։ Այս հարցը շատ գնալով շատ է բարդանում, խնդիրները շատանում են։ Այս պայմանությամբ բոլոր ամեն ինչը միացած ներսում մնացած փակել են, պլոմբել են, աշխատակիցներին հանել են, աշխատակիցները մնացել են անգործ։ Բոլորս միասին անորոշ վիճակի մեջ ենք։ Չհաշված, որ ներսում այս պայմանությամբ շատ վտանգավոր վիճակ է։ Բասեինները միացված, ջեռուցումները միացված, բասեինների քլորականները աշխատում են, դա խնդիր է։ Չգիտեմ արարացեմենտում ինչ խնդիր է, բայց այստեղ էլ մեր չափով խնդիր է, որը որ այս պայմանությամբ մեծ վնաս է կրում ակումբը։ Բացվելուց հետո էլ այդ վնասները չենք հասկանալու ոնց ենք մենք կարողանալու տակից դուրս գալ։ Այո, ես դիմել եմ, միջնորդություն եմ ներկայացրել քննչականին եւ սպասում եմ իրենց պատասխանին, մինչև օրս պատասխան չեմ ստացել։ Դա հրատապ լուծում է, չի՞ ենթադրում։ Այո, հրատապ լուծում է։ Ոչ մի գործողություն, այս պայմանությամբ ուղղակի կապարակնքված են բոլոր մուտքերը, ուրիշ ոչ մի ոչ ոչ, որովհետև ներկայացնեմ, որ մեր մոտ համալիր ստուգումը սկսվել էր, ամեն ինչ նորմալ գնում էր, համալիր ստուգման ժամանակ աշխատակիցները մոտ 2 ամիս արդեն աշխատակիցները մեզանից ինչ փաստաթղթեր ուզել են, ներկայացվել է իրանց, ոչ մի խոչընդոտ չկա, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն դեռ քարոզ արշավից սկսած այո, բայց խոզարկության հետևանքով ոչի բան չկա գտնելու այստեղից մեզ տարվել է այն, ինչը որ կարող են խոչընդոտ հանդիսանալ ակումբի աշխատելուն։ Համակարգիչներն են տարել, սերվերներն են տարել, անձնական հեռախոսներ տարվել են, իմ հեռախոսը տարվել է, այո։ Ձեր տունն էլ է ինչ է։ Այո, մեր տանն էլ են խոզարկություն արել։ Ինչ կասկածանքով են մտել այստեղ, ինչ են ասել ձեզ, երբ որ մտել էին այդ։ Կասկածանք չէ, ուղղակի դատարանի որոշումով մտել են խոզարկություն։ Ներողություն, քրեական վարույթը խոշոր հարկերի թաքցնել, չէ՞, այդպես է հայտարարել ՊԵԿ-ը։ Հիմա այդ մասով դուք ինչ ասելիք ունեք, սա որքան ՊԵԿ-ը որ հայտարարություն է տարածել, չգիտեմ, բայց абսուրդ է ուղղակի 2 օր անց համակարգիչները տանելուց 2 օր անց հայտարարություն է լինում համացանցում, որ արդեն իրանք որոշել են, որ խոշոր հարկեր ենք թաքցրել։ Տենց բան ուղղակի չի լինում։ Չի երկարա, որովհետև ոչ մի մեր ոչ սերվեր, ոչ համակարգիչներ դեռ չեն հասցրած լինի ստուգել, բայց հայտարարությունը արդեն գնացել է։ Ժամկետներ չեն նշել երբ է բացվելու, մոտավորապես։ Իհարկե ոչ, բայց այսքան աշխատակից դուրս մնալ, ուղղակի չգիտեմ, սա абսուրդ է, ուղղակի չգիտեմ գնալով ինչա լինելու։ Ձեր գործողությունները հետագա ինչպիսին են լինելու, եթե չբացվի կենտրոնը։ Ես արդեն չեմ կարող ասել, այսքան աշխատակից կա, չգիտեմ, ոչ մեկին չես կարող դու այս պահին զսպես մարդկանց, թե ինչ գործողություն, ինչ ձև կզարգանա վիճակը, դա արդեն չեմ կարող ասեմ, հետագան ցույց կտա։ Քանի աշխատող է Արկադի Պարապուլտը։ 150 աշխատող, 150 աշխատող։ Մոտ 4000 հաճախորդ։ Մի ուրիշ հարց է, օրենքարանց ցեմենտի ակցիային արձագանքելով Փաշինյանն ասել է, որ հետագայում երբ արդեն պետականացնեն այն աշխատակիցները, ովքեր պատվերով ակցիա են արել, կհեռացվեն աշխատանքից։ Հիմա կարող են նաև այստեղ նման գործընթաց չի կարող գնալ, բայց այնուամենայնիվ հիմա կարող են պիտակավորել եւ ասել, որ մարդիկ այստեղ եկել են ինչ-որ մեկի գիտեք ինչ, հասկանալի է, բայց ինչքան էլ պիտակավորեն, ինչքան էլ պիտակավորեն, բոլորը այստեղ աշխատող են։ Ինձ ամեն օր ինչ-որ միջոցով, ճիշտ է, ես իմ հեռախոսը չունեմ, որ այս պահին թե չէ բոլորը ինձ կզանգարեին, այս պայմանությամբ ինչ-որ տարբեր տեղերով մարդիկ ինձանից պահանջում են, հասկանան, իրանք են որոշել, իմացել են, որ լրագրողներ են գալու, որոշել են, որ գան այսօր լրագրողների միջոցով իրանց խոսքը ասել։ Մենք ամեն օր այստեղ ենք։ Ոչ, գալիս են աշխատողները այստեղ, մնում են, նորից երեկոյան գնում են։ Բոլորս նենց չի, որ ինչ-որ մեկը կազմակերպել է, որ գան։ Ով է տեսել կազմակերպի, որ ամեն մեկը Չէ, դրսում բակում, իհարկե։ Ձեր աշխատասենյակները կապ կարակում։
Մուտքերը ինչի մասին է խոսքը։ Ներսի նկատում եմ ներսի սենյակները։ Ոչ, ուղղակի մուտքերը։ Իսկ հաջորդիվ ձեր քայլերը որոնք են լինելու, եթե այսպիսի հանրային ինքնաբուխ արդյունք չտան։ Ինչ ասեմ, հետագան ցույց կտա, հիմա ես չեմ կարող ինչ-որ բան ասեմ, որովհետև այս պայդրությամբ իրանք քննություն են տանում, ես ուղղակի խնդրում եմ, պահանջում եմ, որ մեզ թույլ տան, այս պայդրությամբ, երբ որ իրանք տարել են համակարգիչներ, սերվերներ, թող պատճենահան են, մենք չենք խոչընդոտում իրանց ոչ մի աշխատանքին, թույլ տան մեզ աշխատենք, տեղից մենք հիմա վնաս ենք կրում, համ այսքան հաճախորդներին կարողանանք սպասարկել, համ այսքան աշխատողներին կարողանանք մենք բավականին մեծ, մեր ծախսերը բավականին մեծ, կոմունալ վճարներ, հեսա մի երկու օրից արդեն ավտոմատ լույսերը կանջատվի, գազը կանջատ, մոտավորապես 100 միլիոնից շատ ամսական։ Դուք ասացիք, որ դիմել եք քննչական, բայց պատասխան չեք ստացել, երբ եք դիմել կոնկրետ 6 օր առաջ, փակվելուց հետո։ Մոտավորապես արդեն 5-րդ օրն է։ Ես ներողություն եմ խնդրում, ասացիք, այս բան որևէ քննչական գործողություն չի կատարվում։ Այդ դեպքում հնարավոր չէ դիմել, որպեսզի միջանկյան լուծում, հա, կիրառվի, այսինքն շարունակեք աշխատել։ Դիմել ենք։ Ես այդ եմ ասում, մի քիչ առաջ ասեցի, դիմել ենք, սպասում ենք, որ լուծում տան իրանք։ Մենք չենք խանգարում իրանց քննությանը։ Եթե քննիչը գա, այստեղ որևէ գործողություն անի, Այստեղ գործողություն չկա անելու, իրանք ինչ ունեն տարել են, ինչ անելու են, ինչ ստուգելու են իրանց մոտ է։ Մենք խնդրել ենք այդ համակարգիչները, սերվերները, թեկուզ պատճենանեն, հնարավորություն ունեն իրենք։ Տան մենք աշխատենք, մենք իրենց քննությանը չենք խանգարում, էլ ոչ մի բանի չենք խոչընդոտում, ուղղակի մենք կարողանանք այսքան աշխատող չմնա դուրս եւ այսքան հաճախորդ կարողանանք սպասարկել։ Դուք ինչպես եք ընկալում, սա հարված է հենց ուղիղ պարոն Ծառուկյանին, այդպես եք դուք ընկալում այս կապարակնիքելը դուրս թողել աշխատակից։ Ես մի բան եմ հասկանում, որ այս ամեն ինչը քաղաքական ինչ-որ տեքստ ունի, երբ որ սեփականատիրոջը տեսանք ինչ ձև որոշում կայացրեցին այս պայդրությամբ, ես դա ապօրինի եմ համարում եւ որոշեցին ինչքան հնարավոր բիզնեսներ կան, բիզնեսներում էլ խոչընդոտներ ստեղծեն, որ ամեն ինչը սենց ինչ-որ համահունչ լինի։ Պարոն Ծառուկյանը այսպիսի գործընթացների միջով մի քանի անգամ տարբեր իշխանությունների ժամանակահատվածում անցել է, բայց ստացվում է, որ նրան հավասար կամ նրանից առավել նաև դժում են այսպես հասարակ աշխատակիցները։ Միանշանակ։ Այս մասով նաև ինչ կհորդորեք, թե իրավապահ մարմիններին եւ Ես հորդորում եմ բոլոր իրավապահներին, բոլոր այդ մարմիններին, ով որ այս գործի մեջ, չգիտեմ, զբաղված են, ով որ որոշումներ են կայացնում, չխառնել քաղաքականության հետ բիզնեսները։ Եթե կան խնդիր, իրենք կարող են իրանց խնդիրները իրանց ձևով որոշեն, հասկանան։ Բայց բիզնեսների հետ կապված պետք չէ աշխատողն այսքան աշխատող, այսքան խնդիրներ ստեղծել։ Ինչքան հնարավոր է խնդիր, այդքան ստեղծվել է, արդեն ստեղծվել է։ Վարչապետը երբ որ առաջ ասաց պետք է այնպես անենք, որ աշխատողների իրավունքները չխախտվի հնարավորինս։ Հիմա խախտված չէ այս պայդրությամբ այո, խախտված է։ Ինչ են անում։ Այսօր նմանապես ես էլ եմ աշխատող, ամեն մեկն էլ իր ընտանիքում ունի իր ներքին խոհանոց իր խնդիրները, այսօր բոլորը վարկեր, հարկեր, չգիտեմ, ամեն ինչ ունեն, երեխեք ունեն տունը, չգիտեմ, պահելու հացի խնդիր ունեն այսօր։ Չի կարելի այսքան մարդու ուղղակի թողել հենց տենց որոշումով ուղղակի ներեգություն ասել ու փակել գնալ։